Երեմիայի մարգարեություն գլուխ 32 Խորհուրդներով մեծ ես և գործերով զորավոր, ով դու ամենակալ մեծանուն Տեր, քո աչքերը բաց են մարդկանց որդիների բոլոր ճանապարհների վրա, յուրաքանչյուրին հատուցելու համար ըստ իր ճանապարհի և ըստ իր գործերի արդյունքի: Դու հրաշքներ ու սքանչելիքներ կատարեցիր եգիպտացիների երկրում, նաև մինչև այժմ Իսրայելում և ողջ աշխարհի մարդկանց մեջ, քեզ համար ստեղծեցիր մի անուն, որ կա առ այսօր: Իսրայելի քո ժողովրդին դու դուրս հանեցիր եգիպտացիների երկրից հրաշքներով ու սքանչելիքներով, հզոր ձեռքով ու հաղթ բազկով և մեծամեծ տեսիլքներով: Նրանց տվեցիր այս երկիրը, ինչպես երդվել էիր իրենց հայրերին, տալ նրանց մի երկիր, ուր կաթ ու մեղր է բխետնում: Նրանք մտան և ժառանգեցին այն, բայց ականջ չդրին քո ձայնին և չընթացան ըստ քո հրամանների: Եվ այն ամենը, ինչ պատվիրեցիր նրանց անել, չկատարեցին, այլ արեցին այնպես, որ այս բոլոր չարիքները եկան նրանց գլխին: Եվ ահա զորքն այս քաղաքի վրա է հասել, որպեսզի այն գրավի, ու քաղաքը մատնվել է քաղդեացիների ձեռքը, որոնք պատերազմում են նրա հետ սրի, սովի ու մահվան միջոցով: Ինչպես ասել էիր, այդպես էլ եղավ: Դու ինքդ էլ տեսնում ես: Իսկ դու, Տեր, ասում ես ինձ, թե արծաթով քեզ համար ագարակ գնիր: Ես մուրհակ գրեցի ու կնքեցի և վկաներ դրեցի, բայց քաղաքը մատնվեց քաղդեացիների ձեռքը: Եվ Տերը խոսքն ինձ ուղղեց ասելով. Ահա ես բոլոր մարմնավորների Տեր Աստվածն եմ, մի՞թե որևէ բան ինձնից կարող է թաքուն մնալ: Դրա համար էլ Տերն այսպես է ասում. այդ քաղաքը պիտի մատնվի քաղդեացիների ձեռքը և բաբելացիների Նաբուգոդոնոսոր արքայի ձեռքը, որը պիտի գրավի դա: Պիտի գան քաղդեացիները, որպեսզի պատերազմեն այդ քաղաքի դեմ և հրով այրեն դա: Պիտի կրակի մատնեն այն տները, որոնց տանիքներին խունկ էին ծխում Բաղին և զոհեր մատուցում օտար աստվածներին, որպեսզի ինձ դառնություն պատճառեն: Իսրայելացիներն ու Հուդայի երկրի մարդիկ իրենց մանկությունից սկսած իմ աչքերի առաջ միմիայն չարիք էին գործում: Իսրայելացիներն իրենց ձեռքի գործերով բարկացրին ինձ, ասում է Տերը: Այն օրից, ինչ շինեցի այդ քաղաքը, մինչև այսօր այն գոյություն ունեցավ ինձ բարկացնելու և զայրացնելու համար: Իմ աչքի առաջ պետք է ջնջել դա այն բոլոր չարիքների համար, որ ինձ դառնացնելու նպատակով կատարեցին իսրայելացիներն ու Հուդայի երկրի մարդիկ, իրենք, իրենց թագավորներն ու իրենց մեծամեծները, իրենց քահանաներն ու իրենց մարգարեները, Հուդայի երկրի տղամարդիկ և Երուսաղեմի բնակիչները: Նրանք իրենց թիկունքները դարձրին ինձ և ոչ թե երեսները: Սկզբիցևեթ ես սովորեցրի նրանց, սովորեցրի, բայց չուզեցին խրատ ընդունել: Իրենց պղծությունները դրեցին այն տան մեջ, որը կրում է իմ անունը: Իրենց աղտեղությունների համար Ենոմացիների ձորում Բաղին բագիններ կանգնեցրին, որպեսզի իրենց տղաներին ու աղջիկներին նվիրաբերեն մողոքին, մի բան, որ ես չէի պատվիրել նրանց և ոչ էլ մտքովս անցել էր կատարել տալ նրանց այդ պղծությունը Հուդայի երկիրը հանցանքի մեջ մեղադրելու համար: Արդ այսպես է ասում Տեր Աստված Իսրայելի այդ քաղաքի վերաբերմամբ, որի մասին դու ասացիր, թե մատնվեց բաբելացիների Նաբուգոդոնոսոր արքայի ձեռքը սրի, սովի ու գերության: Ահա ես նրանց կհավաքեմ այն բոլոր երկրներից, ուր ցրիվ տվեցի նրանց իմ բարկությամբ, զայրույթով և մեծ ցասումով: Նրանց կվերադարձնեմ այս վայրերը, հույսով կբնակեցնեմ նրանց, նրանք ինձ համար ժողովուրդ կլինեն, իսկ ես նրանց համար կլինեմ Աստված: Եվ ես կտամ նրանց մի այլ սիրտ ու ճանապարհ, հանապազտ երկնչելու ինձնից ի բարօրություն իրենց, իսկ իրենցից հետո ի բարօրություն իրենց որդիների: Նրանց հետ կկնքեմ հավիտենական ուխտ, որից չեմ հրաժարվի, բարություն անելով նրանց, և իմ երկյուղը կդնեմ նրանց սրտերի մեջ, որպեսզի նրանք չապստամբեն իմ դեմ: Բարություն անելու համար այցի կգնամ նրանց, հավատով, իմ ամբողջ սրտով և իմ ամբողջ հոգով նրանց կտնկեմ այս երկրում: Արդարև,
այսպես է ասում Տերը. ինչպես որ այդ ժողովրդի վրա բերեցի այս բոլոր մեծամեծ չարիքները, այնպես էլ նրա համար կբերեմ բարիքներ, ինչպես ասել էի դրանց մասին։ Նորից ագարակներ պիտի առնեն այդ երկրում, որի մասին դու ինքդ ասացիր, թե թափուր է դարձել մարդ ու անասունից, որոնք մատնվել են քաղդիացիների ձեռքը։ Նրանք արծաթով ագարակներ պիտի գնեն, մուրհակներ պիտի գրեն և վկաներ կարգեն Բենյամինի երկրում և Երուսաղեմի շրջակայքում, Հուդայի երկրի քաղաքներում և լեռան քաղաքներում, Սեփելայի քաղաքներում և Նագևի քաղաքներում, որովհետև նրանց պիտի վերադարձնեմ գերությունից, ասում է Տերը։